Հարգելի գործընկերներ, այնուամենայնիվ ես ուզում եմ անդրադառնալ նաև առողջապահության ոլորտում մեր կատարած մի քանի աշխատանքների, ոչ ամբողջ ծավալով, որտեղ ծավալ իրականում շատ մեծ է, և արձանագրել երկու ծրագիր, խոսել երկու ծրագրի մասին. Առաջին ծրագիրը, որը շատ կարևորում եմ, այն է, երբ որ մենք 2019 թվականից պարտադիր զինվորական ծառայության շարքային և կրտսեր ենթասպայական կազմի զինծառայողների ընտանիքի անդամներին ներառեցինք պետության կողմից երաշխավորված անվճար պայմաններում իրականացվող բուժօգնության ծրագրի մեջ. Ես ուզում եմ արձանագրել, որ այս դեպքում էլ ծրագրի նպատակը ոչ միայն առողջապահական էր, այլև մենք համոզված էինք, որ նաև և համոզված ենք, որ նաև այսպիսի ծրագրերով ենք մենք աջակցում զինված ուժերին մարտունակության բարձրացման հարցում, որովհետև երբ որ զինվորը, այսպես ասած, ետ չի նայում, թե իր հիվանդ ծնողի առողջապահական կարիքները ինչպես պետք է հոգա կամ կհոգա արդյոք որևէ մեկը, դա փոխում է նաև հոգեբանական իրավիճակը, և այսօր այս շեշտադրումը անել շատ կարևոր է, որպեսզի, որովհետև շատ է խոսվում հասկանալի պատճառներով զինված ուժերի մարտունակության բարձրացման ուղղությամբ կատարված աշխատանքների մասին, ուզում եմ ընդգծել, որ մեր կողմից կատարված աշխատանքներ ընդգրկել են ոչ միայն սպառազինության ձեռքբերումը, ոչ միայն զինված ուժերում աշխատավարձերի բարձրացումը, ոչ միայն սննդի նոր համակարգի ներդրումը, այլև առողջապահական ծրագրերը, այս ծրագիրը շատ կարևոր է. Երկրորդը, մինչև 18 տարեկան երեխաների հիվանդանոցային ծառայությունները նույնպես պետպատվերով իրականացնելը. Իրականում այս ծրագիրը նույնպես շատ լուրջ բովանդակային խորք ունի, որի մասին մենք չենք խոսել և որի մասին հիմա էլ պետք է խոսենք զգուշությամբ։ Ինչի մասին է խոսքը։ Մենք ցավոք սրտի արձանագրել ենք դեռևս 2018 թվականին, որ 18 տարեկան մեր տվյալ դեպքում տղաների, որովհետև տղաներն են անցնում պարտադիր առողջական հարուստության հետազոտություն, տղաների ճնշող մեծամասնությունը ունի առողջական խնդիրներ։ Այսինքն այս ծրագիրը հենց այնպես չի ծնվել, կամ ասենք ճաշակի կամ ինչ-որ հանգամանքի բերումով չի ծնվել, և ճնշող մեծամասնություն ունեն առողջական խնդիրներ, և սա ուղղակի կարծում եմ, որ մեր ամենամեծ ձախողումներից մեկն է եղել մեր պետությամբ, երբ որ 18 տարեկան ասելով մենք հասկանում ենք, թե ինչ նկատի ունենք, 18 տարեկան տղաներ ասելով ինչ նկատի ունենք, երբ որ ճնշող մեծամասնությունը, ես չեմ ուզում թվեր հրապարակել, ունի առողջական խնդիրներ։ Բայց ես մյուս կողմից ուզում եմ ասել, որ մինչև 18 տարեկան երեխաներին հիվանդանոցային ծառայությունները պետպատվերի շրջանակում իրականացնելը չէ, որ հարցի լուծում է, դա պայքար է հետևանքների դեմ, և այս առումով շատ կարևոր եմ համարում, սա իհարկե ուրիշ ոլորտի հարց է, նաև առողջապահական ոլորտի հարց է, որ մենք մեր կրթական համակարգում ի վերջո կարողանանք պատշաճ ձևով իրականացնել ֆիզկուլտուրայի դասերը, որովհետև նույնիսկ ամենալավ պայմաններ ունեցող դպրոցներում, մարզադահլիճներ և այլն, միշտ չի, որ ֆիզկուլտուրայի դասեր իրականացվում են պատշաճ մակարդակով։ Ես օրինակ մի քանի տեղեր, երբ որ այցելել եմ, ընդհուպ այդ այցերը չհայտարարված չեն եղել, այսինքն նախապես իմացել եմ, որ ես գնալու եմ, որ մտել եմ ֆիզկուլտուրայի դասից, տեսել եմ, որ երեխաները ջինսերով, զբոսանքի շորերով, ինչ-որ անկանոն շարժումներ են անում ֆիզկուլտուրայի դահլիճում։
Այդ պահին թվում է թե լավ երեխեք են թող վազվզեն, բայց դա բերում է արդյունքում ոչ միայն դա իհարկե, սկսած սննդակարգից, սկսած սպորտի, մանկապատանեկան սպորտի մակարդակից, և իհարկե սրանք շղթայական խնդիրներ են, որոնց մի մասով իհարկե պետք է զբաղվի առողջապահության նախարարությունը, պրոֆիլակտիկ իհարկե բուժ հետազոտությունները, պրոֆիլակտիկ սպասարկումը շատ կարևոր են, բայց մենք այս առումով շատ մեծ բարդություններ ունենք և պետք է խոսենք այդ բարդությունների մասին, ճիշտ է մինչև հիմա մենք այլ և այլ պատճառներով, հասկանալի պատճառներով շատ չենք խոսել այս թեմաների մասին, բայց մենք պետք է արձանագրենք, որ մենք պատանին, ընդհանրապես մեր հանրության և առավելևս պատանիների, երեխաների շրջանում առողջության հետ կապված լրջագույն պրոբլեմներ ունենք, և այդ պրոբլեմների լուծումը, ինչպես ասացի, միայն առողջապահության նախարարության գործունեության սահմաններում չի կարող տեղավորվել, բայց մյուս կողմից կարող ենք արձանագրել, որ մենք նաև առողջապահական ենթակառուցվածքների զարգացման օրակարգն ենք շատ կարևորում, և կարող ենք արձանագրել, որ վերջին շրջանում շահագործման են հանձնվել Արտաշատի բժշկական կենտրոնը, Սևանի բժշկական կենտրոնը, ինչպես նաև 2020 թվականից մեկնարկել է Մարտունու բժշկական կենտրոնի նոր շենքի կառուցման աշխատանքը, շինարարությունը նախատեսվում է ավարտել 2022 թվականին, բացի այդ 2021 թվականին մեկնարկել է ևս 6 բժշկական կենտրոնների և կազմակերպությունների նորոգման և վերազինման աշխատանքները, խոսքը հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնի մասին է, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի մասին է, Սիսիանի բժշկական կենտրոն, Թալինի բժշկական կենտրոն, Չարենցավանի բժշկական կենտրոն, Ծաղկահովետի առողջության կենտրոն, նաև Վայոցձորի մարզում կկառուցվի Վայոցձորի մարզային նոր հիվանդանոցի շենքը, որը նաև կհագեցվի անհրաժեշտ բժշկական սարքավորումներով, և իհարկե կան նաև ևս մի քանի ծրագրեր, որոնց մասին նաև հրապարակային խոսել ենք, և մենք հետևողական իհարկե այս աշխատանքը իրականացնենք։ Շնորհակալ եմ։